Ողջույններ Եվրոպայի ամանորյա մայրաքաղաք Ստրասբուրգից։ Բարի ողջույն, ես գտնվում եմ Ստրասբուրգում, այստեղ ներկայացնում եմ մեր բոլոր վարպետների աշխատանքները։ Ստրասբուրգ Սենտ Թոմաս հրապարակ, հենց այնտեղից է Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստի թանգարանի տնօրեն Լուսինե Թորոյանը ներկայացնում հայկական տաղավարը։ Հայաստանն առաջին անգամ է մասնակցում Եվրոպայում լայն ճանաչում ունեցող այս տոնավաճառին, որը համարվում է Եվրոպայի ամենահին տոնավաճառներից մեկը, եւ այստեղ յուրաքանչյուր տարի այցելում են բազմաթիվ զբոսաշրջիկներ։ Այս տարի ակնկալում են ունենալ մոտ 3 միլիոն զբոսաշրջիկ։ Ինչին մյուս երկրները պատրաստվում են մոտ 10 ամիս, Հայաստանը պատրաստվել է 2-3 ամսում։ Իսկ այդ ամենը իրականություն դարձավ նախարարության Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստի թանգարանի և Եվրախորհրդում Հայաստանի ներկայացուցչության ջանքերով։ Առաջարկը ձևավորվեց նախարարությունում և իրականացվում է Շարամբեյանի անվան թանգարանի միջոցով։ Բնականաբար արդեն վարպետների հետ աշխատել է թանգարանը։ Ամանորի թեմայով, բայց հայկական շնչով, ասեղնագործություն, կավագործություն, փայտագործություն, հայկական տաղավարում, արվեստի տարբեր ուղություններից հայկական զարդամոտիվներով ստեղծված Սուրբ Ծննդյան և ամանորի խորհրդանիշներ կան։ Ներկայացված են մոտավորապես 40 վարպետների աշխատանքներ, որոնք որ շուրջ 400-ն են։ Ամսի 24-ից այնտեղ ենք, դա տևելու է 1 ամիս, մինչև դեկտեմբերի 24-ը։ Արդեն վաճառել ենք բազմաթիվ հանդիպումներ և հույս ունենք, որ յուրաքանչյուր ով փոխանցում է տաղավարի կողքով, կկարողանա իր հետ ցանել մի փոքր Հայաստան։ Որպեսզի Հայաստանն ու հայկական այս տոնավաճառին մասնակցեն, Ֆրանսիան Հայաստանի տաղավարները տրամադրել է անվճար, բայց այս առաջին անգամը կունենա շարունակություն, վստահեցնում է փոխնախարարը։ Համաեվրոպական այս կարևորագույն հարթակում ներկայացվածությունը կնպաստի հայկական մշակութային ժառանգության միջազգային հանրահռչակմանը, միջմշակութային երկխոսության ձեռքբերմանն ու ընդլայմանը։ Տեսնելով արձագանքները եւ դրական արձագանքները, ես կասեի, կարծում եմ, որ մենք հետ այսօր կմասնակցենք նաև այլ նման միջոցառումների, քանի որ բացի այդ մշակույթը ներկայացնելուց և բացի այդ բոլոր լավ արձագանքներից, որ ունենք, նաև կարող եմ ասել, որ դարել է մի կետ, որտեղ նաև հավաքվում են հայերը։ Հայ վարպետների համար էլ սա և ֆինանսական աջակցություն է և հնարավորություն ներկայացնելու իրենց աշխատանքները այս օրերի ամենամեծ տոնավաճառին։ Հայաստանի առաջին մասնակցությունը Ստրասբուրգի Սուրբ Ծննդյան տոնավաճառին կնշանավորվի նաև տաղավարի հանդիսավոր բացման արարողությամբ դեկտեմբերի 14-ին։ Մասնակցելու է Ստրասբուրգի քաղաքապետը, Հայաստանի դեսպանը, նաև փոխնախարարը։ Ալֆրեդ Քոչարյանը նաև տեղեկացրեց, նախարարության նախաձեռնությամբ ամանորի տոնավաճառը լինելու Ջերմուկում դեկտեմբերի 30-ին։ Այնտեղ սպասվում է մեծ միջոցառում։ Լինամ Կրչյան, Էդվարդ Մինասյան, Լուրեշ։